Արվեստի բիզնես տերմինը ժամանակակից աշխարհում թվում է թե նոր տրենդ է։ Սակայն արի ուտես, որ դրա արմատները, ինչպես եւ յուրաքանչյուր երևույթին աշխարհում, սկիզբ են առնում հին դարերից։ Ողջույն, ես Գայանն եմ, եւ այսօր կխոսենք, թե ինչ արժե արվեստը։ Հորացիոսի վկայությամբ հին հռոմեական արձանների վաճառքով արդեն զբաղվում էին հավաքորդները։ Նույնիսկ պատմիչ Պլինյուսը իր հանճարեղ ուղեղով եւ գիտական ճանաչողական գրքերով հարցադրում է անում. Ինչպե՞ս ճիշտ գնահատել արվեստի նմուշը։ Պատմիչը մեզ փոխանցում է նաեւ մի շատ կարևոր ինֆորմացիա, որ այդ ժամանակաշրջանում ժանրային ստեղծագործությունների պահանջարկը խիստ աճում է։ Իսկ դրա փոխարեն աստվածների եւ հերոսների հանդիսավոր եւ ավանդական սյուժեներով պատկերները սկսում են կորցնել իրենց ակտուալությունը։ Это печально. Այնուամենայնիվ, արվեստի նմուշի գնահատումը, ինչպես մեր օրերում, այնպես էլ հին ժամանակներում եղել է վերացական մի երևույթ։ Նույն Պլինյուսի հաղորդման պատճառով նու գնորդը, քննարկելով գնահատման բոլոր կրիտերիաները, այնուամենայնիվ ընդհանուր հայտարարի չէին գալիս, ապա արվեստի կինը որոշում էին դրա քաշով եւ կշռում էին այն։ Հար Միքելանջելո կիլոն 1000 դրամ։ Մելիցայ, տրաֆիս, օկուպայ։ Շուտապիս։ Այսինքն, արվեստի նմուշի նման արխիվաճարքի դեպքում, այսպես ասած արդիլերի դերը լրիվ արժեզրկվում է։ Քաշը թերագնահատել հին դարերի մարդկանց հնարամտությունը, բայց ժամանակակից աշխարհում այս մեթոդը լավագույն դեպքում կարող է ծիծաղացնել կամ հավաք պահեք ձեզ, որտեվ եթե չեք ուզում իհարկե ես ներվանացած գնամ դրսից քարը բերեմ ու լեզու հանեմ ձեզ, ուրեմն հանգիստ պահեք ձեզ։ Արվեստի գնահատումը օբյեկտիվ աշխատանք չէ։ Որքան էլ ասենք, թե արվեստը շուկայում դառնում է ապրանք, միևնույնն է այն լիարժեք այնպես չի ընկալվում։ Արվեստն առնչվում է մարդկային հույզերի, կյանքի, զգացմունքների, իդեալոգիաների եւ հոգեոր աշխարհի հետ։ Այսինքն, այս պարագայում գործ ունենք ոչ նյութական արժեքի եւ համրելի գնի հետ։ Այս ամենը ներփորեն բալանսավորող անձը հաջող արդիլերն է, ով ունենալով ճարտար լեզու եւ տիրապետելով վաճառքի հնարքներին, գնի գոյացման եւ հաջող գործարքի համար հիմնականում շեշտում է։ Արվեստագետի հեղինակությունը, արվեստի գործի որակական հատկանիշները, նյութ, չափ, կարգավիճակ, թվական, արվեստի նմուշի ծագումը, պատմությունը, մասնակցությունը ցուցահանդեսներին եւ արկայությունը կատալոգներում եւ գեղարվեստական արժեքը։ Հաշվի առնելով այս բոլոր կետերը, տեսնում ենք, որ արվեստի գնային քաղաքականության մեջ միևնույն առաջին հայացքից դրական թվացող փաստը կարող է օգտագործվել գնի թե աճի եւ թե նվազեցման համար։ Վան Գոգը մահացել է 34 տարեկանում, թողնելով 862 կտավ։ Ջեքսոն Պոլոկը մահացել է 44 տարեկանում, թողնելով 382 կտավ։ Այս ցուցանիշները ժամանակակից արվեստի շուկայում կարող են պայմանավորել միլիոնավոր դոլարների գնային աճ, իրենց խիստ սահմանափակ լինելու պատճառով։ Սակայն ունենք հակասական երևույթ ևս։ Աշխարհահռչակ Այվազովսկին մահից հետո թողել է մոտ 6000 կտավ, որոնք գնային առումով չեն զիջում փոքրաթիվ, այսպես ասած, Պոլոկներին եւ Վան Գոգերին։ Այվազովսկու պարագայում նման քանակի ստեղծագործությունները մեկնաբանվում են իր անընդհատ ձգտումով դեպի կատարելությունը, ծովի գաղտնիքների նվաճման անհակ ծառավով կամ ուղղակի շրջանցվում են եւ գնագոյացման համար շեշտադրումն արվում է մյուս կետերի վրա։ Հասկանալի է, որ արվեստի շուկան ունիկալ է եւ ունի իր պարադոքսալ սկզբունքները, որոնք անհնար է դարձնել ճշգրիտ մեթոդաբանություն։ Թերևս այդ է պատճառը, որ այս շուկան չի տեղավորվում սովորական շուկայական համակարգերում եւ թվում է անվերահսկելի։ Իսկ բոլոր ժամանակների կոմերցիոն նկարիչ Էնդի Վորհոլը ասել է.